Ասացիք, որ սահմանադրության փոփոխության վերաբերյալ Հայաստանի մոտեցումը ներկայացնում է, Ադրբեջանը կարծես թե շարունակում է պնդել իր մտահոգությունները եւ ասացիք, որ շոշափելի առաջընթաց այդ առումով չկա։ Հիմա այս ֆոնին դուք նաեւ լավատեսություն հայտնեցիք մոտալուտ կարգավորման վերաբերյալ։ Այդ դեպքում այդ լավատեսությունը ինչ հիմքով եք դուք հայտնում, պարոն Միրզոյան։ Ես տեսնում եմ Եվ գիտեք, կարծում եմ, որ շատեր աշխարհում կիսում են իմ մոտեցումը։ Ես տեսնում եմ այդ հնարավորությունների պատուհանը, որը ստեղծված է եւ մեր համար, եւ Ադրբեջանի համար, հասնել ինչ-որ վերջնական կարգավորման, պայմանագրի ստորագրման եւ հարաբերությունների աստիճանական նաեւ կարգավորման։ Կհրաժարվեն իրենց պահանջից սահմանադրության մասով, ուզում եմ հասկանալ լավատես։ Եթե մենք տենց շատ ախր մենք խոսում ենք խոսակցության ընթացքի մասին։ Հիմա քիչ առաջ ես ինքս էլ 1-2 դրվագով մեր դիրքորոշումը եւ ներկայացրեցի եւ ինչ որ առումով նաեւ խոսակցություն ունեցա իհարկե հերավար ադրբեջանական կողմի հետ։ Հիմա մարդիկ ասում են մենք կարծում ենք, որ ձեր սահմանության մեջ խնդիր կա։ Մենք ասում ենք, եւ սա կենթանի խոսակցություն է, հա, մենք ասում ենք Եթե ձեր մտահոգությունը տեղին է, անկեղծ է, ապա կա սա։ Եվ հետևաբար կարող եք լուծում գտնել այս ճանապարհով։ Եթե ձեր մտահոգությունը տեղին չի, հետևաբար չարժի եւ այլն, հա, այսինքն կողքից կարող է թվալ, որ սա ընդամենը մի խոսակցություն է, մեկ օրվա, մեկ հանդիպման ընթացքում պարզելիք հարց է, բայց կյանքը ցույց է տալիս համարյութես որ ոչ, ընթացք է սա։ Եվ կտեսնենք, եւ այնուամենայնիվ ամեն ինչով հանդերձ Ես ուզում եմ իմ վերջնական գնահատականը, որը քիչ առաջ հնչեցրեցի, վերահաստատել։ Ես կարծում եմ, այո, իսկապես իրական հնարավորություն կա շատ մոտ ապագայում հաստատել խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, ստորագրել պայմանագիրը եւ գալ ընդհանուր հայտարարի այդ եւ հարակից մնացած հարցերի շուրջ ինչքանով կարող իրականանա այս իմ տեսած հնարավորությունը դա իհարկե բոլորովին այլ հարց է ուրիշ բան որ Հայաստանի Հանրապետությունը իր կողմից ամեն ինչ անում է որ այդ սցենարով էլ ամեն ինչ կան տեսեք այնուամենայնիվ խաղաղության հա պայմանագրի եւ օրակարգի շուրջ բանակցություններում կա արդյոք հարց որ Ադրբեջանը Հայաստանի այն տարածքները, որը օկուպացրել է, պետք է հա հետ վերադարձնի, այսինքն դուրս գա ընդվարում խաղաղ ճանապարհով եւ երկրորդ հարցը վերաբերում է արդեն Բաքվում ապօրինի պահվող եւ դատվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ընթացող դատավարությանը, որը շինծու է եւ ըստ էության մեղադրանքները նրանց առաջադրված այդ առումով արտաքին գործերի նախարարությունը միջազգային կառույցներով ինչ է անում եւ ինչի տեսանելի ու շոշափելի որևիցե արդյունք չկա։ Նայեք Առաջին հարցը վերաբերում է Հայաստանի տարածքներին։ Հա, իհարկե կան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ, որոնք հիմա Ադրբեջանի կողմից են վերահսկվում, հա, 208 շուրջ կիլոմետր քառակուսու մասին է խոսքը, եւ մենք մի քանի անգամ ասել ենք, որ այս տարածքների Հայաստանի Հանրապետության վերահսկողությանը վերադարձի հարցը տեսնում ենք սահմանազատման գործընթացի շրջանակներում։ Հիմա սահմանազատման իմաստը առհասարակ այդ է, երկու կողմերը նստում են տեղանքով, քարտեզներով, որոնք ընդունելի են երկու կողմերի համար, որևէ իրավական ակտերով, որոնք տարբեր շրջաններում կարող ընդունված լինեն, որոնք վերաբերելի են եւ էլի ընդունելի են երկու կողմերի համար, այդ թղթերով, քարտեզներով, նկարով, տեղանքով գնում են դիցուկ, օրինակ մեր դեպքում հյուսիսից հարավ եւ նայում են այնտեղ որտեղ որ այս հողը պատկանում է աջ կողմին նույնիսկ եկեք երկրների անունից վերացարկվենք բայց գտնվում է ձախ կողմի տիրապետության տակ պետք է արձանագրում որ պետք է վերադարձվի աջ կողմին եւ հակառակը այնտեղ որտեղ ձախ տարածքները Տասը պատկանում են ձախ կողմին, բայց հիմա գտնում են աջ կողմի վերահսկողության տակ, ներողություն խնդրում, պետք է վերադարձվեն համապատասխանաբար ձախ կողմին։ Հիմա մենք սա պիտի անենք։ Դրա ինչն է սահմանազատում, այսինքն կարող է սահմանազատում։ Նայեք, դուք չեք պատկերացնում երևի։ Դուք չեք պատկերացնում երևի։ Ասում եմ մարդիկ գնում են, նայում են։ Այս սեղանը, այս թղթերով պետքա լինի ձերը, փայլակինը, բայց Հայկի մոտ է։ Հիմա ուրեմն այս process-ը երբ որ վերջացնենք, դե ասենք փայլակ ջան, արի ես քո սեղանի տիրությունը արի։
Ոչ մեկ, այդ մի րոպե։ Սահմանազատման գործընթացը քննարկումներ ընթացքի մեջ է։ Եթե դուք ուզում եք ասեք, վայ, այդ process-ը կանգնելա, մտելա փակուղի, չի ընթանում, չի լինելու, այդպես չի, ընդհանրապես այդպես չի։ Այսօր էլ քննարկումը ընթանում, ես բառացի ասեցի, կարող եմ կրկնել, այդ հանձնաժողովների առնվազն ղեկավարների միջև եւ հուսով եմ, որ որոշակի փոխըմբռնման հասնելուց հետո գետնի վրա նաեւ այդ գործընթացը կշարունակվի։ Երկրորդ հարցը Արցախի ռազմաքաղաքական։ Հա, իհարկե, գերիների